Գաֆեսչյան արվեստի կենտրոնի հերթական միջազգային նախագիծը Իտալիայի դեսպանատան հետ համագործակցությամբ կազմակերպված Ուգո Նեսպոլո Ֆլորիլեջիո ցուցադրությունն է։ Այն առաջին անգամ Հայաստանում ներկայացնում է յուրահատուկ ծաղկակաղ իտալական արդի արվեստի վառ ներկայացուցիչի 100 ժառանգությունից։ Ուգո Նեսպոլոն արդի նկարիչ է, օժտված վերածննդի դարաշրջանի հմտություններով։ Նա միշտ զբաղվել է ուշագրավ հետազոտություններով, որոնք արվեստագետին ստիպել են ուսումնասիրել լեզուների և տարածքների բազմազանությունը։ Իրականում Նեսպոլոյի ստեղծագործական ճանապարհին կա ավանդական գեղանկարչության և քանդակագործության կանոնները նուրբ ձևակերպումներում և արտահայտություններում կասկածի տակ դնելու, վերանայելու և խմբագրելու ցանկություն։ 22 աշխատանքից բաղկացած այս ցուցադրությունը ներկայացնում է արվեստագետի բազմակողմանի հետաքրքրությունները թե թեմաների, թե տեխնիկական մոտեցումների տեսանկյունից։ Ցուցադրության բացմանը ներկա էին Հայաստանում Իտալիայի դեսպան Ալֆոնսո Դի Ռիզոն, Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Արա Խզմալյանը, ինչպես նաև Իտալիայից ժամանած մեր գործընկերները՝ Ուգո Նեսպոլոյի համադրող Էրմենեջիլդո Ֆրիոնին և արվեստի քննադատ պրոֆեսոր Մարչելո Պալմինտերին։